Հոսքս էսօր սկսեմ այն տեսիլքից, որ օրեր առաջ Տերը ցույց տվեց, ես հատուկ նույնիսկ նկարով բան դրեցի, post դրեցի, դերեմայում եմ դրել Facebook-ի էջում, թե ընդհանուր դրեցի, որտեվ մենակ ռեմայի համար չէր, այդ խոսքեր բոլորի համար, տեսիլքի մեջ տեսա գայլերի, որոնք դուրս եկան որսի, իրանք դեմքերը մարդկային դեմքեր էին իրականում, ուղղակի տենց նկար չգտա ինտերնետով որ դնեի, բայց իրանք մարդկային դեմքերով, բայց գայլեր էին, ու Տերը ասեց, ուշադիր եղեք, զգուշացեք, որև գայլերը դուրս են եկել որսին։ Բայց հետո, ես դա դրեցի, ճիշտ ասած, ու տեսա ինչքան անարդունա իրականում եկեղեցին, այն իմաստով, որ չեն գնահատում, չեն հասկանում թշնամու կարողությունը և իրա մարտավարությունները, դրա համար շատերը կորուստ են կրում ու կկրեն, որտև այն ուղակի արխային վիճակը, չի գալիս իրապես Աստծուն ճանաչելուց, վստահելուց, հա՞։ Որտեղից գիտենք Սատանայի մասին։ Որտեղից գիտենք թշնամու մասին։ Աստված է ասել, գիտեք։ Եթե մեզ Աստված հայտնած չլներ թշնամու մասին, ինքը իրան չէր հայտնելու իրա մասին, իրան շատ ձեռ է տալիս, որ իրա մասին ոչ ոք չիմանա։ Ինքը ծպտված լինի, չերևա ինքը, գործի չերևացող։ Ու իր առաջի մարտավարությունը միշտ դա էլն էլ, որ ինքը չլինի, լինի Աստված, լավ, թող Աստծուն հավատան, բայց ինքը իրան չհավատան, որտեղ այդ ժամանակ բոլոր վատ բաների հեղինակը դառնում է Աստված, հա, պատասխանությունը կրում է ինքը։ Աստված է, որ իրականում խոսել է թշնամու մասին, հայտնել է թշնամուն, հա, և Աստված չի ասել, գործ չունեք իր այդ, հանգիստ եղեք, ոչ մոռացեք իր մասին, այդպես բան կա նոր գտականում։ Հակառակը, չէ, մենք պետք է ուշադիր լինենք թշնամուց։ Ու երբ որ այդ տեսիլքը գրեցի, հիշեցի Եզեկիելի մարգարության մեջ, Տեր ասում է, ես քեզ դետ եմ դնում, ու իմ ինչ որ տեսնես ասես, ու արդեն ով որ լսեց կամ չլսեց, ինքն է պատասխանատու, ով որ լսեց, պատրաստվեց, չէ, կզգուշանա, կխուսափի, ով չլսեց, սուրը կգա կտանի նրան։ Այդ Եզեկիելը, որ կարդում ենք, ինձ անհասկանալի է իմաստով, ով կարող է լսի, որ բան կա, հարված կա ու չհավատան։ Իմաստով որն ասեն, դետ ասում է, բայց արի ու տես, որ մարդիկ չեն ուզում լսեն։ Մյուս կողմից, բայց նաև հետո Տերը մեկ այլ բան էլ խոսեց։ Գիտեք, որ գայլերի դեմ էլ որս կա։ Ոչ միայն գայլերն են որսի դուրս գալիս, այլ գայլերի որս էլ կա, դուրս են գալիս գայլերի համար, ու Տերը դուրս է եկել նաև գայլերի որսի։ Ես որ ուզում եմ խոսենք նաև այս երկու իրականությունների մասին։ Աստվածաշնչում մի գիրք կա, որի մեջ կարծես խտացված է ողջ Աստվածաշնչը։ Գիտեք, մեր նկատի ունեմ կանոնական Աստվածաշունչը, որ մենք համարում ենք ներշնչված, հավատում ենք ներշնչված ամբողջապես, 66 գրքերն, հա, այլ եկեղեցիներ ունեն այլ քանակի գրքեր, 11 ավելացված, 7 ավելացված կամ էլ, հա, մենք ավետարանական, բողոքական, հա, եկեղեցիներս հավատում ենք 11, օ, գնեք, 66 գրքի, 39, 5 տականում, 27 նոր տականում, որպես ներշնչված, որպես Աստծո խոսք, հա, Աստծո կողմից ներշնչված խոսքի։ Եվ սկսված ծննդոցից, որ խոսում է արարման մասին, չէ, մինչև հայտնությունը 66 գրքեր, որոնք խոսում են գալիք աշխարի մասին, հա, Աստվածաշունչը ամբողջապես պարունակում է այդ ողջ մարդկային պատմությունը։ Բայց մի գիրք կա, որի մեջ խտացված կարծես ողջ Աստվածաշունչն է, կարող է ինչ-որ մեկը կարծիք ունի։ Ես որ ես ասմայի, դուք հաստատ մտացում եք, տեսենց որ գիրքն է, չէ, ասեք, չէ, հայտնությունը չի, Եփեսացիս նամակը, Եփեսացիս նամակը իրականում այդ հայտնությունում էլ կա, բայց այն որ իրապես սենց ժամանակների տնտեսությունը ամբողջապես, Աստծո առարչակարգի,
են սկզբից մինչև վերջ, եւ ու ոչ միայն դեպքերի նկարագրով, 66 գրքեր տալիս են ավելի շատ նկարագրումը դեպքերի, եւ Սացիս թուղթը ավելի խոսում է իր ցենց ասած աստվածաբանական ընկալումը, ոչ թե ինչ է պատահել, այլ ինչու է դա եղել, հա։ Եթե ասած նրանք ծնդոցում տեսնում ենք արարումը, անկումը, չէ՞, մարդկային մեղքի դրսևորումը, հա, Աստծո հոգու դրսևորումը, նույնը Եփեսացում, երկուսի մեկում եւ հանցագների մեջ մեռած լինելու, հա, Աստծո փրկության ծրագրի նախասամանության վերջում տեսնում ենք, ծնդոցում տեսնում ենք հոգին շրջում է ջրերի վրա, չէ՞, հոգին է այդ գործողը, եւ հայտնությունում վերջում տեսնում ենք հոգին հարսի հետ կանչում է արի Տեր Հիսուս, չէ՞։ Նույն տեսնում ենք Եփեսացիներում, թե հոգին ինչի համար, հոգին եկել է հարսին պատրաստի եւ հոգին արարում է մեր մեջ Աստծո պատկերը։ Տեսնում ենք հոգուն, հա, իր Աստվածաշնչում Սուրբ Հոգու նկարագիրը ջրերից առաջ վերցվեց, Աստված ասեց, իմ հոգին էլ մարդու վրա միշտ չի մնա, չէ, որտեւ ինքը մարմին է, մարմնավոր է եւ իր բոլոր խորհուրդները միայն չար են։ Եվ հետո տեսնում ենք Աստված իջնում էր Իսրայելի վրա, իջնում էր մարգարիների վրա, հանգչեց Հիսուսի վրա եւ Պենտեկոստեին հանգչեց եկեղեցու վրա։ Ու նույն ձեւի Եփեսացում տեսնում ենք ոչ միայն ուղակի այդպես աստվածաբանական ձևակերպումները, այլ շատ տեսնում ենք Սուրբ Հոգու աշխատանքը Աստծո կողմից իր ժառանգության, իր հարսին, իր որդիներին, իր փառքին պատրաստելու համար, իր փառքը ժառանգեցնելու համար, ինչի համար, որ մենք ստեղծվել ենք, որ ինչի համար ընդհանրապես գոյություն ունի այս առաջագործությունը։ Եվ այս նույն Եփեսացում տեսնում ենք թշնամու նկարագիրը, այդ Աստծո փառքի արարման, մեր նոր ինքնության այդ հարցերի մեջ մենք խոսենք այսօր դրանց մասին, բայց նաև շատ հստակ տրված է թշնամու նկարագիրը, իր գործունեությունը, իր ով լինելը, նա հոգևոր պատերազմի ամենահայտնի, հա, ամենագործածող տեղը Եփեսացի 6-րդ գլուխն է, չէ՞, 10-ից 18 խոսքերը, եւ այնտեղ է հոգևոր սպառազինության անհրաժեշտության նկարագիրը, եթե չկա թշնամի, չկա պայքար, սպառազինության կարիք չկա, հա, ու հենց առաքյալն է, կամ Աստված կարելի ասել Պողոս առաքյալի միջոցով խոսում է սպառազինության մասին։ Խնդիրը մենակ սրանում է, որ երբ որ մենք հոգևոր պատերազմ ասելով մենակ հասկանում ենք, մենակ տեսնում ենք 6-րդ գլխի սպառազինության մասը, մենք իրականում փաստորեն վրիպում ենք նույն թշնամու, հա, իր գործնեության ճանաչման եւ դրան հաղթելու ավելի մեծ կոնտեքստից, ավելի մեծ միջոցներից, որ ողջ թուղթը նկարագրում է։ Իրականում հաղթանակը այնտեղ չի, 6-րդ գլխում չի նկարագիրը, սկսած առաջի գլխից է խոսում այդ հաղթանակի ատրիբուտները, տենց ասած, հա։ Ու մենք այսօր խոսելու ենք հոգու, Սուրբ Հոգու գործառույթների մասին մեր հաղթական կյանքի իմաստով, որտեղ առանց այդ հոգու, իր գործի եւ իր ներկայության չկա հաղթություն։ Մենք ոչ մեկս թշնամու հետ բան չենք, հավասար չենք։ Մեզ հաղթություն կամ հաղթության միջոց տալիս է Սուրբ Հոգու ներկայությունը եւ իր գործառույթները, ու չհասկանալ դա նշանակում է մեզ դարձնել հեշտ թիրախ թշնամու պարտության համար։ Երեք հիմնական բան խոսենք այսօր Սուրբ Հոգու գործառությունը, դա մեր նոր ինքնության հայտնությունն է, դա հարաբերության հայտնությունն է եւ հոգեւոր պայքարի սպառազինությունն է։ Ինչ չէ, Եփեսացի 6-ում կա, բայց այդ սպառազինության հասնելու համար պետք է սկսենք սկզբից, որտեղ սպառազինությունը միայն այն չի, ինչ որ դու կվերցնես քո վրա, այլ նաեւ թե ով կլինես քո ներսում։ Որը եթե վախ կոտ եւ չկայացած մարդուն ինչ զենքել տանք, ինքը չի հաղթելու, չէ՞։ Դավիթ ինչով հաղթեց, մի պարսատիկով, գիտեք ինչի, որտեւ Դավիթի զենքերը իր ներսում էր, իր ձեռքինը չէր, ինչ որ իր սրտում կար, իր հավատքն էր, իր ճանաչումներով ինքը ով է Իսրայելի Աստվածը։ Դամար այդ ներսի զենքը, այդ ներսի էությունը, ներսի իրականությունը
պատճառն էր, որ մի ընդամենը մի պարսատիկով, մի քարով, մի պարսով, նույնց մարդիկ զարմացան, թե թշնամին փորձես ծաղրի իրան, ասեց շուն եմ, ուզում էր ասել դրանով շան կարաս հաղթես, դու ինձ չես կարա դրանով, դա էր ասում, որև նա էլ չեր հասկանում ում հետ գործ ունի, նա էլ չեր հասկանում, որ այդ որ ինքը հետենց այդ մեծ այդ նիզակով, մի քանի հոգով բերում են, չգիտեմ, մեծ թրով, զրահով, այդ օձի նման զրահ ուներ, հիշում եք այդ օձան նման, օձն էր տենց ասաց, էլի, դրանով եկել, այ ինքը արտաքին բաներ ունի, ինքը գիտի իր հաղթության միջոցները, ու գիտի մեր միջոցները մարդկային ինչպես կարա, իր ունեցածը մեր մարդկային հաղթումա, մեծա, բայց այն ինչ-որ գեր մարդկային էր, ինչ-որ չերևացողը, այդ դրան ինքը չի կարա հաղթի, ու խնդիրը տեղա։ Դամասված չի սկսում մեզ ուղակի լավ աղոթել սովորեցնելուց, ճիշտ բարեր ասելուց, ճիշտ բանաձևեր ունենալուց, դա չի հաղթությունը, տեղ չի հաղթությունը։ Հաղթությունը սկսում ավելի խոր, ավելի առաջնային հարցից, մեր ինքնության հարցից, ով եմ ես, ով ես դու, սկսում ատեղից։ Ու Պողոսի նամակի առաջի կարևոր գլուխը մեր ինքնությունն Աստծո մեջ, մեր ինքնությունն Քրիստոսի մեջ։ Այդ ներսի ով լինելն է, որ ավելի կարևորը, քան թե դու ինչ ես գործածում։ Դու կարող եք տեսնեք մարդիկ, ովքեր իրանց ինքնության, իրանց իշխանության, իրանց ով լինելու վրա այնքան վստահություն են, որ կարող են ուղղակի մի բառ ասել եւ դևերը գնան։ Ասում են Յոնգիչոն մի անգամ միջով մի եկեղեցում հյուր առնում, տանում են ցույց տալիս եկեղեցու ծառայությունները, մի դրան մոտով անցնելուց հետո աղաղակի գորգռոցի ձայներ է լսում, ասում են ի՞նչ է այնտեղ, ասում են այնտեղ ազատագրման ծառայությունն է, դևերից ազատագրում են այնտեղ, ասում են կարելի է տեսնել, հա, մտնում են ներս, այնտեղ ինչ-որ մի 7000 աղջիկա վրա հավաքված գորգռում են հիսյանով, էլ ինչ ասես չեն ասում այդ խեժդևին, ու դևը չի գնում։ Յոնգիչոն ասում է, կարող եմ ես ծառեմ, ասում են, հա, իհարկե, բոլորին լրացնում եմ, մոտենում եմ, ասում են ինձ նայի, Հիսուս Քրիստոս հանգիստ ձայնով, Հիսուս Քրիստոսի անունով հրամայում դուրս արի, ու շրջվում է, որ գնա դրից դուրս, դևը խոսում է աղջկա մեջից, ասում է, քեզ թվում է, մի անգամ հրամայելովը դուրս եմ գալու, ինքը դրան մոտ է արդեն հասած, շրջվում է, ասում է, Հիսուսի անունով ես մի անգամ եմ հրամայում, ու էլի դուրս է գալիս, չէլ նայում, ու դևը դուրս է գալիս մի անգամից, գիտեք իշտան խնդիրը ոչ գոռաց, ոչ որ բանաձև էր, ով է ինքը, ով է ինքը, ով ես դու, դա քո համար առաջի հիմքն է, մենք այդ գայլերի որսորդներն ենք, մենք իրանց ման ենք գալ, ամեն թպիտակ, ամեն քարիտակ բռնացնելու ենք իրանց, մենք այն մարդիկ ենք, որ ոչ թե առավոտ արթնանալու ենք, մտածենք, Տեր, պահ ինձ այսօր հանկարծ բան չլինի, մենք այսօր արթնանալու ենք, թշնամին ազատեցնես այսօր ինչ անելու, հիմ գլխին, որտեղով ենք մենք Քրիստոսում, եկեք կարդանք առաջի գլխի 10-14 խոսքերը, ամբողջ գիրքը կարելի է կարդալ, լուրջ եմ ասում ու չհոգնել, Եփեսացիս նամակի առաջի գլխի 10-14 խոսքերը, որպեսզի ժամանակների լրանալու տնտեսությանը մեջ, ամեն բան բովանդակի Քրիստոսի գլխավորության տակ, ինչ որ երկնքում է և ինչ որ երկրի վրա կա նրանով կամ նրա գլխավորության տակ, որով, Հիսուսով, մենք էլ ժառանգություն առանք, ոչ թե կառնենք, առանք, հիմա, ներկա պահով, անցյալ կատարյալ ժամանակով, առանք, սկզբից որոշված լինելով նրա նախասամանությունով, որ ամեն բան իր կամքի խորհրդով ի գործ է դնում կամ գործադրում է, իր կամքի խորհրդով, ում կամքի, թե մեր, թե թշնամու, թե ուրիշ մարդկանց, իր կամքի խորհրդով ի գործ է դնում, որպեսի մենք, ու դա ինչի համար, այսքան ինչի է ինքը այդ կամքը գործ դնում, որպեսի մենք իր փառքի գովեստը լինենք, սկզբից Քրիստոսի վրա հուսացողներս,
որոնց վրա դու, որի վրա, իսկ վրա դուք էլ հուսացիք, երբ լսեցիք ճշմարության խոսքը ձեր փրկության ավետարանը, որին նաև հավատալով խոստացված Սուրբ Հոգով կնքվեցիք, որ մեր ժառանգ լինելու գրավն է, մինչև ստացվածքի փրկությունը իր փառքի գովության համար։ Ասում են, այդքան էլ ճիշտ չէ, թեխնոս։ Տեսեք, ինչա Պողոսը շեշտում է այստեղ։ Սա հիմքն է։ Կարո՞ղ եք մկրտվել Սուրբ Հոգով և լեզուներով աղոթում եք։ Եվ հավատում ենք, որ մենք լցված ենք Սուրբ Հոգով, չէ՞, ունենք Սուրբ Հոգու կնիքը։ Կարո՞ղ եք չեք մկրտվել Հոգով և լեզուներով չեք աղոթում։ Լավ։ Ուղղելիա։ Մանավանդ այսօր, մանավանդ այսօր, լավ, հեկեք մի քանի բան նայենք, ցանկացած իրավական փաստաթուղթ պետք է կնիք կրի, կամ ստորագրություն կրի, չէ, եթե դուք մի հատ նամակ ստանաք, ուղղակի թուղթ է, որ ասում դուք միլիոն դոլար եք ստաց, դուք միլիոն դոլար ունեք, կհավատաք է թղթին, բայց դա բանկից լինի, բանկի կնիքով, բանկի տնօրենի ստորագրությունով, որ ձեզ բանկը որոշել է 1 միլիոն դոլար ստորագրել, ինչ կանեք? Որը եթե կա ստորագրություն կնիք, հասա, արդեն իրավական փաստաթուղթ է, չէ՞, հլը փորձվի բանկը չտա ձեր միլիոնը։ Հիմա նույն ձևի, Պողոս ասում է, որ Սուրբ Հոգին այդ իրավական կնիքն է, հաստատումն է, որ դու Աստծո ժառանգությունն ես, որ դու իրա սեփականությունն ես, ինքը կնքում է իր կողմից, քո վրա կնիք է դրել։ Դա Աստծո, տենց ասած, իրավական փաստն է, հաստատումն է, եթե կասկած ունես Աստծուն ես, թե չէ, Սուրբ Հոգու ներկայությունը հաստատումն է, դա նաև գրավն է, երաշխիքն է, այն դեպոզիտն է, հա, այն ժողովրդական լեզով ասած բեհն է, որ ցույց է տալիս, եթե դուք նպատակ չունեք ինչ-որ բան գնելու, այդ դեպոզիտը, այդ գրավը տալիս եք, չէ, գիտեք ինչ ցեն ջոկում դուք ուզում եք իրոք ապրանք առնեք, թե չեք ուզում, դուք կանխավճար տալիս եք, թե չէ, այդ դեպոզիտը կանխավճար, խոսում եմ դուք լուրջ եք տրամադրված, հա, դուք մինչև վերջ գնալու եք, հա, դուք անպայման ձեռք եք բերելու, չէ, համաձայն եք, աստված այդ գրված, որ Սուրբ Հոգին ոչ միայն կնիքն է իրավական, որ մենք իրենն ենք, այլ նաև ինքը մինչև վերջ գնալու է, ինքը չի հանձնվելու, ինքը հասնելու է մինչև վերջ, դու կարող չհասնես այն իմաստով, որ մտածես, որ կհասնեմ, թե չէ, ինքը հասնելու է, եթե ուզում ես իմանաս հասնելու ես, թե չէ, նա ինքը դեպոզիտ ատվել քեզ, իսկ ինքը վերջը գիտի, չէ, այսինքն գիտի, որ ինքը գնելու է, ինչո՞ւ մինչև ստացվածքի վերջը ժառանգության հասնելը, մինչև ստացվածքի վերջնական փրկությունը, այն էլ իր փառքի գովեստի համար, որտեղ որ գա մինչև վերջ, կասենք Տերեզի դու էիր, ինձ մնար, ես վաղուց ընդեղ են կեսերից մնացել էի ճանապարհի. Ասի դու էիր, դու ինձ մինչև վերջ տարար։ Ու տեր ուզում ասի ինձ վստահ, ես քո կյանքում դեպոզիտ, ես քո անձի վրա դեպոզիտ ունեմ, քո համարում ունեմ, հա, այդ մի հատ ինձ վստահություն է տալիս, որ ինձ Տերը մինչև վերջ հասցնելու է։ Ու նույն հեղինակը Պողոս առաքյալ իր վերջին նամակում, Տիմոթեոսին գրած նամակում, ասում է, որ Տերը մինչև վերջ տանելու է ինձ ու ապահովությամբ ամեն չար բանից ազատելու է ինձ, ու ապահովությամբ իր թագավորությունն է փոխադրելու։ Ու այն գրավը, որ ուներ, ինքը վստահ էր, Պողոս ինքը վստահ էր այդ գրավը, դրա համար էր ասում, նույն Տիմոթեոսին ասում, որ մենք գրավ ունենք, ու այստեղ նույն Եփեսացիներում։ Սուրբ Հոգու ներկայությունը դա Աստծո գրավի, Աստծո լրջության, քեզ մինչև վերջ տանելու պատասխանատվության մասին է խոսում։ Այսինքն ամեն կերպ Տերը ուզում ասի, որ դու իմն ես, ես քո հետ եմ, չերկմտես, չէ, չվախենաս, ամեն մարդ դնում այն, ինչ որ ինքը ունի, Աստված հոգի ունի, և այդ հոգով է դնում, հոգով է կնքում ես։ Դա մեր նախասահմանության նշանն է։ Ոչ թե պահի տակ բոլորը մկրտվում էին, ես էլ մկրտվեցի։ Մարդիկ տենց էր մտածում, որ ես
պատահաբար եկա ժողով, մեկ է պատահաբար, եղել լինում են մարդիկ, եղել են, չգիտեմ, շատ լինում է, թե չէ, պատահաբար հայտնում են ծառայություն, մեկ է առաջի անգամ անդեղ, կամ այդքան էլ հավատքից խաբար չունի, մեկ էլ հոգով լցում է, սկսում է լեզուներով աղոթել, մկրտվում է, ասեն, թե ուզը պատահական էր, պատահական չի լինում աստծո մոտ ոչինչ, նայք ասում է, 11-ում սկզբից որոշված լինելով նրա նախասամանությունով, այդ հոգու նշանը մեր նախասամանության նշանն է, դու պատահական չի, հարևանդ քեզ տարավ, աստված ասեց, վայ, ինչ նոր մարդ է եկել, բարի ձեզ, տես չի, դու նախասամանված էիր հավիտենությունից առաջ, ու քո մեր հոգու, այդ սուրբ հոգու մկրտությունը, այդ կնիքը նշանն է, որ աստված ինձ դեռևս այն հավիտենությունից առաջ է ընտրել. Ես ինչ չէի ընտրի, երեկվա նայելով ես ինչ չէի ընտրի, բայց աստված նախասամանության նայելով ընտրել է ինձ. Եթե մենք մեզ նայում ենք, ասում ենք Տեր, ես քո տեղն եմ, ես ինչ չէի ընտրի. Չի լինում տենց։ Շատ լավ է, որովհին դու չես քեզ ընտրել։ Ու ընտրելու բան չլնելու պատճառը, ունենալու պատճառը չի, որ ինքը քեզ ընտրել է։ Ոչ թե քո փառքի գովեստի համար է քեզ ընտրել, տենց չի գրված։ Գրված է իրա փառքի գովեստի համար է քեզ ընտրել։ Որ մի օր այդ մարդիկ ասեն, ով ես, դու սրան ընտրել ես, ով, ու ես, դու սրան դարձել ես սա, փառք ես, մենակ դու կարեր դա մեր։ Լավին լավը դարձնելը շատ մեծ գործ չի, այսօր ցավոք քրիստոնեությունը էտ է, մենք լավն ենք, աստված ավել լավն է մեզ դարձնում, չէ, պես չի, մենք շատ վատն ենք, բայց աստված մեզ շատ լավն է դարձնում։ Նկատել եք շատ արդար մարդկանց մոտ շատ հպարտություն կա։ Նախասամանություն, որ մենք նախասամանված ենք։ Մեր ավետարանի ճիշտ լինելու փաստն է, նայեք, երբ որ լսեցիք ճշմարության խոսը, ձեր փրկությանը, ավետարանը, որին հավատալով կնքվեցիք։ Այսինքն նաև փաստն է, որ ինչին դու հավատացել ես ճշմարտությունը։ Ճիշտ ավետարանն է, իհարկե, եթե ճիշտ հոգով է մկրտված մարդը, որտեղ նույն Պողոսը 2-րդ Կորինթացիների 11-րդ գլխում ասում է, որ մեկը գա ուրիշ Հիսուս քարոզի կամ ուրիշ ավետարան հավատա կամ ուրիշ հոգի առնեք, որ չեք առել, հա, որտեղ ուրիշ Հիսուսը, ուրիշ ավետարան, ուրիշ հոգի է բերում, ճիշտ Հիսուսը, ճիշտ ավետարանը, ճիշտ հոգի է, ու քան որ ճիշտ հոգի է, նշանակման ճիշտ ավետարան ես հավատացել։ Հիշում եք, ինքը նաև ակնարկում է Պողոսը Եփեսացիներին, որտեվ երբ որ ինքը եկավ Եփեսոս, 12 աշակերտ գտա, որոնք Պրիսկիղայի, Ակյուղասի և Ապողոսի աշակերտներն էին, որոնք նույնիսկ Հիսուսանով մկրտված էլ չէին, որտեվ Ապողոսը մենակ Հովանեսի մկրտությունը գիտեր, և իրանք բոլորը մկրտվել էին ուղղակի Հովանես մկրտչի այդ ապաշխարության մկրտությունը, որը հրեական մկրտություն էր։ Իսկ իրանք հեթանոսներ էին, իրանց հետ ընդհանրապես կապ չուներ, դա հրեաների համար էր։ Բայց քանի որ մենակ դա գիտեր Հովանեսը, հա, կնայք Ապողոսը, դա էր մատուցել։ Ու երբ որ Պողոսը գտավ իրանց, առաջի հարցը սա է տալիս իրանց, հիշում եք։ Եվ որ հավատացիք Սուրբ Հոգին առաք, թե չէ։ Ու այստեղ նորից հիշացնում է այդ, որ հավատալով ճիշտ ավետարանին ճիշտ Հոգին առաք։ Ու այն, որ իրանք Հոգին առել են ու դրանից հետո ասում են, չենք էլ լսել, որ կա Սուրբ Հոգի, այսու շատերը չեն լսել։ Պողոս իրանց նախասում է, ինչով եք մկրտվել, ասին Հովանեսով, Պողոսը շիտկում է այդ, մկրտում է իրանց Տեր Հիսուսի անունով, և ձեռք է դնում իրանց վրա և աղոթում, և իրանք ինչ են անում, Սուրբ Հոգով լցվում են, և դա փաստ է, որ այն ավետարանը, որ Պողոսն է քարոզում, ճշմարտության ավետարանն է, Աստծո ավետարանն է, որտեղ քարոզում է ճիշտ Հիսուսը, ճիշտ ավետարանը, Սուրբ Հոգին ներկա, Սուրբ Հոգին գալիս է, մարդիկ լցում են այդ Սուրբ Հոգով։ Եվ հոգու ներկայությունը ճիշտ ավետարանի նշանն է։ Հալելույա։ Մեր ժառանգության փաստի նշանն է, որ մենք ժառանգորդ են, որ մեր ժառանգ լինելու գրավն է, ժառանգ լինելու, ոչ թե ժառանգ դառնալու, որ ես ու դու ժառանգ ենք։ Ժառանգությունը կապ ունի ինչի հետ, կարող եք հուշեք ինձ, ունեցվածքի հետ, չէ։ Եվ, ահա, մահով, հա, մահը պտի կնքի ժառանգություն ու մահով անվավեր ադարում ժառանգություն, կնայք, մահով վավեր ադարում, անպոպոխ ադարում, չէ, որպիսի ժառանգություն լինի,
պետք է մահ լինի, պետք է լինի ունեցվածք և մահ լինի, հա, ու երբ որ կա ունեցվածք և կա մահը, անբեկանելի է դառնում ժառանգությունը, չէ, մահը եղել է, չէ, խաչի վրա մեկը մահացել է, ու քո ժառանգությունը անբեկանելի արդեն, վերջ, ոչ չի կարա իրան բեկանի, ինքը գրվել է և կնքվել է մահվան միջոցով, մենք ամեն ինչ ունենք իրականում, ամեն ինչ ունենք, ու դրա համար նույն Եփեսացիս 1:3 ասում, որ մեզ օրհնեց ամեն հոգևոր օրհնություններով, ու երբեմն մենք ցավն է, որ մենք չիմանալով ով ենք մենք, որ մենք ժառանգներն ենք, մենք նախասահմանվածներն ենք Աստծո, մենք Աստծո սերունդն ենք, մենք նրանք ենք, ու ոչ միայն Աստված տեսելա սկզբում, այլ նաև տեսելա վերջում, ինքը ժամանակների տնտեսությունից առաջ տեսել, բայց մեզ տեսել է վերջում, վերջի համար է տեսել, որ մենք ընդեղ իրա փառքի գովեստն ենք լինելու, որ ինքը մի օր պարծենալու է մեզանով, որ մեզանով փառավորվելու է ինքը, որ մի օր ասելու է, հեսա իմ որդիները, տեսեք, սրանք են, հալելույա, լուր եք մի տեսակ, ու այդ ամենը իրա Սուրբ Հոգու կնիքով վավերացրել ենք, հալելույա, համարով ես դու երբեք չկասկացես, թշնամին միշտ փորձելու եք խափի, մենք գանք դրան իր միջոցներին, հիմնականում սուտ վարդապետություններով, վատ հարաբերություններով և մեղքով, որ դու հլը ոչ ինչ ես, դու ոչ ինչ ես, դու հլը ենքան, ինչի մասն ես խոսում, մի հովիվ իր հոտում ասում էր, Աստված, որ բոլորի աչքերը բացի, կտեսնենք, որ ստեղ մենակ մի հոգի է փրկված, այդ էլ ինքն էր երևի, բակի ասում եք այդ մարդկան վիճակը, որ իրանք, ով եմ ես, յարապ կպրկվեմ ես մի օր, ոնց կկրվի այդ մարդը, ինչ թշնամում ասնա խոսքը, ինք արդեն իրա, իրա հովվ իրա թշնամին արդեն, իրա եկեղծին իրա թշնամին արդեն, թալանել է իրան, զրկել է իրան իրա ժառանգության ճոխությունից, իրա վստահությունից Աստծո մեջ, ոնց կկրվի այդ մարդը, գիտեք, որ վարձու բանակները, դրանք պարտված բանակներ են ի սկզբանե, որտեղ իրան շարժառիթը նյութական է, հարուստ է, փողն է, Բյուզանդիայի պես պետությունը քանդվեց դրա պատճառով, որտեղ ավելի մեծ հույս ու շեշտ էր դրել փողով բանակ վարձելուն, անպարտելի բանակները այն բանակներն են, որոնք կրվում են իրանց հողի, իրանց ընտանիքի, իրանց մայրեր, իրանց երեխաներ, իրանց կանանց համար, ում համար հետևում, եթե ինքը հետ գնաց, թշնամին իր տունը մտնելու, այդ մարդկանց հնարավոր չի հաղթել, իրանք կմեռնեն, բայց չեն փախնի նրանից, այս փողը, դուք թկած այդ փողի վրա, չէ, կյանք ավելի թանկ է, կփախնեն, ու երբ որ քրիստոնյան Աստծո զավակը չգիտի ով է ինքը, հաստատված չի իր Աստծո մեջ ինքնության վրա, դրաման ինքը հեշտ զոհ է թշնամու համար, շատ հեշտ զոհ, ինքը բան չի, տենց համեմատական չի թշնամու հետ հաղթելով, շատ կարևոր, ամենակարևոր հիմքն է իրականում այդ մեր ով լինելն Աստծո մեջ, մեր անպարտելիությունը, մեր պատերազմելու ունակությունը, մեր հաղթանակի վրա վստահությունը գալիս է տեղից, իր արածից, և մենք ով ենք իրա մեջ, ամեն, համար երբ որ ինչ-որ պահի դու կհանդիպես թշնամուն, կհիշես, որով ես դու, ինչ մենք երբ որ Հիսուսը հանդիպում էր Սատանային, շատ աղերում լրեցնում էր, գրված է, որտև ճանաչում էին իրան, ու ասում են, ով գիտենք դու Աստծո որդին ես, Աստծո սուրն ես, սաստեցնում էր իրանց, չէր թողում խոսային անգամ, երբ որ դու գիտես դու ով ես, դու կսաստեցնես, իրան պետք չէր թշնամին ասերով ինքը, բայց այսօր շատերի կյանքում թշնամին է խոսում ով են իրանք, դամար ունեն ընկճված, ճնշված, կիսաավեր ինքնություն, պատկերացում, մեղքի զգացումից, հանցանքի զգացումից, թերարժեքության զգացումից, ոնց կկրվի այդ մարդը, ինչ կրվելու մասին է խոսքը, որ ինքը առավոտից իր գյուն ողբալու է իր մեղքերի, իր ասխալների, իր պակասների համար, չէ, ինչի որ չպետք է մեղքերի համար ապաշխարել, բայց թշնամու լավ միջոցներն են, որ քեզ միշտ համոզի, որ դու պակաս ես, դու թեր ես, դու ով ես, իրանք չունես հրամայես,
Ինչ իրավունք ունես իրավունք, այդ որ քո կյանքում պակաս կա։ Այո, մեզ նայելով մենք իրավունք չունենք ոչ մի բանի, բայց ենք մեզ չենք նայում, մեր Ադամի մեջ վիճակին չենք նայում, մենք նայում ենք Քրիստոսի մեջ, մեր ինքնությունը Քրիստոսի մեջ, ով ենք այնտեղը, մենք այնտեղից ենք խոսում, այնտեղից է մեր իշխանությունը, ոչ թե ինքներս մեզանից։ Եվ այս հատվածը 22-րդ գլուխը խոսքում առաջինի Պողոսը վերջացնում է, եւ ամեն բան Հիսուսի համար, ամեն իշխանության 21-ում լավ նայենք, Հիսուսին ամեն իշխանության ու պետության ու զորության ու տերության վրա եւ ամեն անունի վրա, որ անվանվում է, ոչ միայն այս աշխարհի մեջ, հապա գալիքի մեջ էլ դրեց գլուխ եւ ամեն բան ավոտքերի տակ հնազանդեցրեց եւ նրան ամեն բաների վրա եկեղեցին գլուխ դրեց, որ նրա մարմինն է, նրա լրացումը, որ լցնում է ամեն բանի մեջ։ Հիսուսը գլուխն է, ու մենք իրա մարմինն ենք, մենք լրացնում ենք իրան, լինելու գլուխ ու լցնելու ամեն բանի մեջ։ Սա մեր ինքնությունն է իրա մեջ, սա ով ենք մենք, Աստծո մեջ։ 4:30-ում ասում է, Սուրբ Հոգուն մի տրտմեցնեք, որով կգվեցիք փրկության օրվա համար։ Հա, այստեղ տեսնում ենք գրավի մասին է, և 4:30-ն անուն Եփեսացիից հաստատում է այդ, որ Սուրբ Հոգուն մի տրտմեցնեք, որով կգվելեք փրկության օրվա համար։ Ինքը այդ նշանն է, որ Աստված դրանով տանում է մեզ դեպի փրկություն, մեր գրավն է, մեր նախասամանությունն է, մեր հավատացածի ճշմարտության հիմքն է, մեր ժառանգության փաստն է, մեր իրավական կնիքն է։ Դաբար դու կարիք ունես Սուրբ Հոգու ներկայության, կարիք ունես Սուրբ Հոգու մկրտության, դա զուտ լեզուներ խոսելու խնդիրը չի, դա ով ենք մենք Աստծո մեջ հաստատության նշանն է, որտեղ ուրիշ նշան չկա, որ դու Սուրբ Հոգով մկրտված ես թե չէ, դու Սուրբ Հոգով լցված ես թե չէ, կա այդ գրավը թե չէ, չկա ուրիշ նշան իրական, միակ նշանը, որ տրված է հոգով լցված լինելուն, Սուրբ Հոգով լցված լինելուն, լեզուների նշանն է, միակ նշանը, որտեղ զգացողություններ, մտային հավատք բոլորն էլ կարող են ունենալ, բնական մարդն էլ ունի միտք, ունի մտքով ինչ-որ բանի հավատալու, վստահելու, հետևելու կարողություն, բնական մարդն էլ ունի զգացողություններ, դրական և այլ, միակ գերբնական բանը մեր կյանքում որ դրսևորվում է, գերբնական բնական մեր մարդկանց մոտ, դա հոգու լեզուների նշանն է, ու թշնամին ուզում է ամեն կերպ լռեցնի դա, համոզի որ դա բոլորի համար չի գոնե, հա, էդի բոլորի պարգև, էդ պարգևը հա, բայց ոչ բոլորի համար, ամեն կերպ ուզում է լռեցնի իրան, առաջի դարի վերջում հաջողվել էր դրան, առաջի դարի վերջում եկեղեցին կորցրել էր Սուրբ Հոգու լեցունության, Սուրբ Հոգու կարևորությունը, մենք ոչ թե հոգեգաստական ենք, դրա համար ենք լեզուների համար շեշտ դնում, դա ավետարանն է Աստծո, դա Աստծո ավետարանն է, ու սա այն բանն է, այն սահմանագիծն է, որ չի տրվելու ոչ մեկի, այս այն կարմիր արյունով գրված ճշմարտությունն է, որի համար կանգնելու ենք միշտ, անկախ նրանից, ով կհեռանա տեղից, անկախ նրանից, թե մի ամբողջ քրիստոնեական աշխարհ ինչպես կհավատա դրա վերաբերյալ, ինչպես կընդունի, ինչ կունենա, դա իրանց խնդիրն է, ամեն մարդ ու ամեն համայնք իր ընտրությունն է անում, մեկը փայտից է սարկում, մեկը քարից է սարկում, մեկն էլ ոսկից ու պատվական քարից, ամեն մեկը թող ընտրի ինչպես է սարկում, ու այն, որ առաջի դարի վերջում եկեղեցին կորցրել էր, ստիպված Հովանեսը իր ավետարանի մեջ նորից շեշտադրում աս հոգու մկրտության, հոգու գալու, հոգու կարևորությունը, որով եկեղեցին թուլացել էր այդեղ, թերացել էր այդեղ։ Երկրորդ կարևոր բանը, որ Սուրբ Հոգին գործում է մեր կյանքում, ոչ միայն մեր ինքնությունն է հաստատում Քրիստոսի մեջ, մեր գրավն է լինում, մեր իրավական հիմքն է, այլ նաև մեր հարաբերությունն է կարգավորում Աստծո հետ և իրարու հետ։ Սա ամենամեծ բաժինն է Եփեսացիների նամակում, սրա մասին շատ խոսվել է, շատ չեմ մանրանա, բայց ուզում եմ անդրադառնանք իրան։ Պատկերացրեք, երկրորդ գլխի 11 խոսքից մինչև 6-րդ գլխի 10-րդ խոսքը, համարյա ողջ նամակը մարմնի ներսի հոգով հարաբերության մասին է, ողջ նամակի ամբողջ մասը, նորից եմ կրկնում, երկրորդ գլխի 11-ից մինչև 6-ի 10-ը, 6-ի 9-ը ներառյալ, հարաբերության մասին է։ Ես մի հատված ընդհանրապես կնայեմ, 2:11-22-ը, որտեղ մենք նրա ձեռագործ 11-ից, ուստի հիշեք, որ դուք մի ժամանակ մարմնով հեթանոսներ էիք,
որ մի ժամանակ դուք առանց Քրիստոսի եք եւ հեռացած եք Իսրայելի քաղաքացիությունից եւ օտարացած խոստումնքի ուխտերից եւ հույս էլ չունեիք եւ աշխարհի մեջ առանց Աստծո եք։ Բայց հիմա Քրիստոս Հիսուսով դուք որ մի ժամանակ հեռավոր եք, մերձավոր եղաք Քրիստոսի արյունով, որտեղ նա է մեր խաղաղությունը, որ երկուսին մեկ արեց եւ մեջտեղի բաժանող պատը եւ իրարու եղավ թշնամությունը իր մարմնով քանդեց։ Եվ հրամաններով եղած պատվիրանքների օրենքը խափանեց, որպեսզի իրենով այն երկուսին նոր մարդ հաստատի եւ այսպես խաղություն անի։ Եվ երկուսս էլ մեկ մարմին եղած հաշտեցնի Աստծո հետ իր խաչով, որտեղ նրանով սպանեց թշնամությունը, եւ եկավ խաղություն կարուսեց ձեզ, հեթանոսներիդ, որ հեռու եք, եւ նրանց, որ հրեաներին մոտիկ էին, որտեղ նրա ձեռքով մենք երկուսս էլ լսեք, թե հրեաները, թե հեթանոսները, երկուսս էլ մի հոգիով կամ նույն հոգիով հորը մոտենալու արտոնություն ունենք։ Ուստի այլևս դուք օտար եւ պանդուղ չեք, ապա սուրբերի քաղաքացին եւ Աստծո ընտանիքը, առաքյալների մարգարների հիման վրա շինված, որի անկյունի գլուխ Հիսուս Քրիստոսն է, որով բոլոր շենքը միասին հարմարությամբ կազմված աճում է եւ տաճար է լինում Տիրոջմով Սուրբ, որով դուք էլ միասին կառուցվում եք Աստծո բնականան լինելու Սուրբ Հոգու միջոցով։ Տեսնեք Սուրբ Հոգու ներկայությունը անընդհատ։ Սուրբ Հոգին կառուցում է մեզ որպես տաճար միասին, եւ Սուրբ Հոգին մեզ մոտեցնում Աստծուն։ Ճիշտ ոնց որ Սուրբ Հոգին է միակ միջոցը Տիրոջը մոտենալու եւ իրար մոտենալու։ Եթե Հոգին չկա, մենք մարդկային միջոցներ ունենք իրար մոտենալու։ Սիմպաթիան կլինի, չգիտեմ, ինտելեկտուալը կլինի, չգիտեմ, զգայականը կլինի, մենք մի թաղից ենք, մի տեսակի մարդիկ ենք, չգիտեմ, նույն սոցխմբից ենք, նույն էթնիկ խմբից ենք, եթե հոգին չի մեզ մոտեցնում իրար, մենք մարդկային միջոցներով ենք մոտենում կամ հեռանում ենք։ Այդ մենակ հոգին կարա, որ տարբեր սոցիալական, էթնիկ, տարբեր խավերի, տարբեր անցյալների, տարբեր ներկաների նույնիսկ մարդիկ կարան մոտենան իրար հետ, սիրեն իրար, ընդունեն իրար, իրար հետ մեկ լինեն, իրար հարազատ տեսնեն։ Այդ հոգին եթե չլներ, մենք բոլորս իրար ինչ-որ մեկին կընդունենք, մեկին կմերժենք, մեկին կուզենք, մեկին կառամարենք, չէ՞, մարդկային հարաբերություն կմտնեն, ինչ էլ լիքն է աշխարհում։ Ու այդ նույն աշխարհում մենք այդպես ենք, մեկին ընտրում ենք, մեկին չենք ընտրում, մեկի հետ ընկերություն ենք անում, մյուսի հետ ընկերություն չենք անում, մեկի հետ լավ ենք, մեկի հետ վատ ենք, մեկին կարողանում ենք, նորմալ է, դու չես կարող բոլորի հետ լինես լավ, սիրես եւ այլն։ Բայց եկեղեցու մեջ նկատել եք, որ այն նույն տեսակի մարդը, որ աշխարհում քո համար անընդունելի, անհասկանալի, չընդունելի անձնավորություն տեսակ է, տենց ասած, եկեղեցում քո համար քո հարազատն է։ Ու դու չես կարա բացատրես դա մարդկային ձևով, դա Սուրբ Հոգին է, որ քեզ մղում է իրա։ Նույն ձևել դու ինչ-որ մեկի համար ես։ Թե չէ։ Թե մենք ամենալավն ենք, մեզ բոլորս։ Չէ։ Այդ հոգու ներկայությունն է, որ մեզ կապում է իրար։ Ու Պողոսը շատ է հորդորում, ողջ այդ բաժինը մարմնի հարաբերության խնդիրն է, հոգով քայլելու, հոգով իրար ներելու, հոգով սիրելու, հա, մի քանի բան, որ հատուկ շեշտում է Պողոսը։ Նախ մենք արտոնություն ունենք մոտենալու հորը, ոչ թե մոտենալու Աստծուն։ Աստծուն շատերը կարան կանչեն, աղոթեն և ստանան, նույնիսկ Սուրբիքը ասում է, կենդանները կանչում են, առյուծիկ օրյունները, ագրավի ձագերը, չէ, հեթանոսներն էլ, հա, Աստված արևը ձագեցնում է բոլորի համար, Աստված լսում է բոլորի աղոթքը, բայց որպես հոր մոտենալու, որպես հոր մոտենալու արտոնությունը, այդ Սուրբ Հոգու արտոնությունն է, դեմ որ դու Աստծուն որպես հայր ես մոտենում, դա քո, չգիտեմ, որևէ ձեռքբերումը չի, քո որևէ իրական, խնդիրն այդ է, որ նաև թշնամին փորձում է հաջողվի, եթե դու այդ օրը լավ ես եղել, դու համարձակորեն մոտենում ես Աստծուն։ Հետի կարող օտարները տենց լինեն, դու օտար ես ուրեմն, եթե այդպես ես մոտենում։ Հակառակը, իրականում եթե դու ամենաանկած, ամենախեղճ, ամենավատ վիճակում ես, այդ ժամանակ Սուրբ Հոգին ավելի շատ քեզ բերում հոր մոտ, որտեղ հայրը քո դատավորը չի, հայրը քո փրկիչն է, քո մխիթարողն է, քեզ վերականգնողն է, քեզ սիրողն է, որտեղ եթե դու մեղանչել ես ու հեռացել ես հորից, Հոգին քեզ բերում է հոր մոտ, որ դու վերականգնում ես այդ որդիությանդ մեջ, եթե որ դու ընկած ես, չգիտեմ, մեղանչած ես, դու քեզ չես նայում, դու
ասում ես ես վերջ, ես ինձ վերջ։ Մեկ էլ Աստված գիտեք ինչ ասում, ասում է բալես։ Չի ասում այդ ու մեղավոր, երբ ես մաքրվելու, որ ես քեզ ընդունեմ, դες չի ասում, ասում է բալես, դու իմ զավակն ես, դու իմ որդին ես, հիշի ով ես դու, իշմեք են առաջի քո ինքնությունը, հիշի ով ես դու իմ համար, դա չի փոխվել, այդ որ ճշնամին հաջողվել է քո կյանքում, դու ընկել ես, չի փոխել, չի ձախողել իմ սերը, իմ վերաբերմունքը։ Հոգին չի ասում, մեղան չելես, հանկարծ չգա, արի ես քեզ մաքրեմ, հետո կտանեմ հոր մոտ։ Հետո օրենքն էր տենց ասում, օրենքն էր ասում, ես քեզ մաքրեմ, որ դու մոտենաս ընդունել լինես Աստծուն, հետ բոլոր կրոններն են ասում, որ դու շո բաներ պետք անես, որ ընդունելի լինես, հոգին հակառակն է ասում, դու ընդունված ես, արի ես քեզ տանեմ հոր մոտ վերականգնուի, իր սերը, իր գթությունը, իր քաղցությունը վայելի, որ դու մոռանաս, հասկանաս այդ ինչ ա եղել քո հետ, այդ ճղճիմություն, այդ մեղքի, սխալի եւ այլի, ընդեղա լուծվելու։ Օրենք ասելու հակառակը, ով ես քեզ պի առանձին պատրաստես, որ նոր մտնե, դա խորթությունն ա, մենք արտոնությունն ենք հորը մոտենալու, դա արտոնությունն ա, ու հայրը, ոչ թե Աստված ա, եւ դու պատասխանությունն ես ներ, ավելի մեծ մեղք ա, չմոտենալ հորը մեղանչած ժամանակ, քան այն մեղքը, որ դու գործել ես, եւ որի պատճառով չես մոտենում։ Հարաբերությունը բանալին ա ու գաղտնիքն ա հավիտենության, թե Աստծո հետ, թե իր հետ։ Ու եկավ մեզ խաղություն քարոզեց, որտեղ է թշնամություն, այդ հակառակությունը սպանեց որտեղ խաչի վրա։ Ուեֆը դու այդ քո արտոնությունից չես օգտվում, դու անարգում ես այդ խաչը, ոնց որ Աստված չի էլ զոհել իրավորդուն այդ քեզ որդի ունենալու համար։ Ուեֆը դու այդ նույնիսկ ամենակա վատ վիճակում գալիս ես հորը, դու հաստատում ես այդ խաչը ինչքան կարևոր էր, ինչքան լավ էր, ինչքան ճիշտ էր, ինչ մեծ զոհար էր Աստված, խաչը գնահատում ես դրանով, որտեվ խաչը քեզ դրա համար ա տրվել, որ դու մոտենաս, արտոնություն ունենաս այդ հոգեով մոտենալու։ Դա բան նրանք, ովքեր այդ հոգու ներկայությունը ունեն Սուրբ Հոգու մկրտության, հալեզների, դա մեր արտոնությունն ա հորը մոտենալու համար, օգտվի այդ արտոնությունից։ Մոտեցումը ֆիզիկական եւ մետաֆիզիկական երևույթը։ Այսինքն, ֆիզիկական մոտեցումը այն է, որ դու տարածաչափական մոտենում, այսինքն օրինակ մոտենակ ինձ հիմա, հա, կամ ես ձեռքս մոտեցնում եմ բաժակին, չէ՞, տարածակ, դուք տեսնում եք իրան։ Սա ֆիզիկական մոտեցումը, բայց կա մետաֆիզիկական մոտեցում, օրինակ Աստված առարկա չի, չէ՞, ինչ որ տարածաչափական միավոր չի, որի համար ֆիզիկական այդ իմաստով գործած ենք, մենք կարանք մոտենանք իրար, հա, ֆիզիկական իմաստով, բայց Աստուն մենք չենք կարող ֆիզիկական մոտենալ, Աստված ամենուր է քանախ, հա, եւ իրեն մոտենալը այլ բան է նշանակում, քան այն ինչ որ կնշանակի մեր համար։ Ինչ է նշանակում մոտենալը։ Երբ որ մենք իրարու մարդկային հարաբերության մեջ վերապրում ենք որոշակի դրական զգացողություն, մտածելակերպ, հա, այն ու մասին դուք դրական միտք ունեք, դուք ինքնին մոտենում եք իրանց, դուք իրանց մոտ եք համարում, դուք կարող եք նույն մարդու հետ մի սենյակում լինել, բայց իրան հեռու համար եք ձեզանից, եւ մեկ աշխարհի մյուս ծայրում լինի, ում հանդեպ դուք սիրո զգացում ունեք, հա, կապվածության, դրական, դուք իրան մոտ համար եք, այդպես է թե չէ։ Մոտենալ Աստծուն այն չի, որ գնացիր յոթը դուր անցար սրբի, չգիտեմ, մոմ վառեցիր եւ այլն, մոտենալ այն է նախ եւ առաջ, որ քո մեջ այդ հոգին Աստծուն սիրելու, Աստծուն ճանաչելու, հոր սերը վայելելու մղումն ա ստեղծում։ Այդ հոգիով, որ մենք մոտենում ենք հորը, դա է նշանակում, որ հոգին մեզ օգնում ա սիրել հորը, որտեղ մենք բնականից չենք սիրում Աստծուն, եկեք անկեղծ ասենք, հա, մենք որպես ընկած, նախկին ընկած Ադամի որդիներ, մեր մեջ չկա Աստծո հանդեպ սերը, Աստծո հանդեպ սերը մեր մեջ ծնվում ա, Աստծո սերը մեր մեջ տարածված ա ինչպես Սուրբ Հոգու ձեռքով,
Այդ ինքն է իրականում է սովորեցնում սիրել Աստծուն։ Ու մենք այդ արտոնությունը ունենք սիրելու Աստծուն ճիշտ իր հոգու միջոցով։ Նշանակում է այդ հոգուց դուրս իրական սեր դեպի Աստված չկա։ Երկրորդ բանը, որ տեսնում ենք այստեղ, ասում եմ մենք երկուսս միասին, նայք, երկուսի 18-ն է, որտեղ նրա ձեռքով, Հիսուսի միջոցով, մենք երկուսս էլ մեկ հոգիով հորում է մոտ են, ճիշտ ոնց որ, ոչ թե մենք անձամբ անհատ ենք մոտենում, ստեղ հետամոստները հրեաների մասնախոսքը, բայց այդ հոգին մեզ երկուսից, մեզ բոլորիս է մոտեցնում հորը։ Ու երբ որ մենք մոտենում ենք հորը, մենք նաև իրար ենք մոտենում իրականում։ Սիրելով հորը մենք սկսում ենք սիրել իրար։ Իրականում Հովհաննես ասում է, ովը Աստծուն սիրում է, պետք է իր զավակին էլ սիրի, չէ՞, իրանից ծնվածին էլ սիրի։ Եթե եղբորդ որ տեսնում ես չես սիրում, Աստծուն որ չես տեսնում, ինչպես կսիրես։ Այդ ֆիզիկական չափանիշը մոտեցման, այդ մետաֆիզիկական զգացումային սիրո մտքի, հա, հոգու դրսևորումն է, բայց կա նաև ֆիզիկական դրսևորումը։ Օրինակ, այսօր իրար հետ հավաքվելը, տասնյակը, իրար այցելելը, իրար ծառայելը, դա մոտենալն է նաև իրար։ Եվ որ դու ոչ թե գնում ես տուն ու մտածում ես ինչ լավ է, այսօր ես ուտելու բան ունեմ, ինչ լավ է, չգիտեմ, ես ունեմ, ու երբ որ դու չես մտածում, իսկ կամ մեկը, որ չունի այսօր ուտելու բան։ Իսկ այն քուրս ո՞նց է ինքը այսօր յոլա գնալու։ Շատ երեխա ունի այդ ընտանիքը, իմ համայնքի, իմ, ինքը ո՞նց է այս ձմեռ յոլա գնալու։ Սա էլ է մոտենալը։ Ու եթե դու մոտենում ես Աստծուն ու չես մոտենում մյուսներին, կասկածել է արդյոք դու մոտենում ես Աստծուն։ Աստծուն մոտենալը քեզ պետք է մոտեցնի մյուսներին էլ։ Սիրել Աստծուն պետք է քեզ սիրել տա ուրիշներին էլ։ Իսկ սերը չի կարող իրա վրա կենտրոնացած լինի, սերը հենց դրան մասեր, որ կենտրոնացած է մյուսի վրա։ Ու եթե քո սիրո մեջ չկա ուրիշը, դու ուղղակի ինքնասիրահարված ես։ Դու էլի սիրում ես, բայց մենակ քեզ ես սիրում։ Սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ մտքով, հոգովությամբ և զորությամբ և քո ընկերոջը քո անձի պես։ Ոնց որ անհանգիստ ես քո համար, անհանգիստ ես քո ընկերոջ համար։ Անհանգիստ ես քո երեխաների ապագայով, իսկ քո ընկերոջ, քո համայնքի եղբորեն քրոջ երեխեքի ապագայով նույնքան, ու դա մենակ հովը չէ, դա հովը պետի չանի, ոչ թե հովը չպետք անի, ճիշտ հասկացեք, դա բոլորիս հոգով տիրոջը հորը մոտեցող մարդկանց արտոնությունն է։ Սա արտոնությունն է, ոչ միայն սիրել Աստծուն, այլ սիրել իրար, հոգ տանել իրար համար։ Դա մար այդ ողջ հարաբերության այս բաժնի մեջ կա, իրար հոգ տանելու, սիրելու, ներելու իրար և այլ, և այլ, և այլ։ Մյուս պահը նաև, քանի որ մենք գերբնական համայնք ենք, մենք Աստծո համայնք ենք, ու մեր կարիքները զուտնյութական չեն, մենք ունենք նաև հոգևոր կարիքներ, հոգու կարիքներ, դա մար նաև Աստված իր հոգով ամեն մեկից տվելա կոչումներ և պարգևներ, որպեսզի մենք նաև որպես հոգևոր մարմին ծառայենք իրար։ Եվ մոտենալով տիրոջը, ինչքան մոտենում ենք տիրոջ, այնքան այդ պարգևները ավելի զրնգում են մի տեսակ, այնքան մղում են։ Ով, եթե դու, ասես ասեմ, օրինակի համար, նա որ իրապես մոտենում է հորը, իրա պարգևները սկսում է փնտրել, բացահայտել, կիրառել, ինչպես ինքը կարա ուրիշներին օգտակար լինի։ Հավատացեք, բոլորս ունենք այդ պարգևները, իրանք դրված են։ Ու եթե դու մոտենում ես հորը, իրանք սկսում են մղել քեզ, չես կարող զսպես իրանց։ Իրանք կան, և իրանք սկսում են դրսևորվել, իրանք սկսում են գործել։ Բարդ իրոչը դրա համար։ Եթե մեր ինքնության հարցում Հիսուսը գլուխներ, այդ նշանակում մեկի 22-ներ, նաև պատասխանատուն է կամ որոշումն է, այսինքն ով խնդիր ունի մեր ինքնության հետ, խնդիր ունի Հիսուսի հետ, ով խնդիր ունի ինչի ենք մենք նախասամալված, ինչի ենք մենք ընտրված, ինչի ենք մենք գրավ ստացել փրկության օրվա համար, խնդիր ունի Հիսուսի հետ, որտեղ ինքն է մեր գլուխը։ Ստեղ Հիսուսը գրված է մեր անկյունաքարն է, հարաբերության մեջ, անկյունակար այդ չափանիշն է, նա որ չափ է տալիս, մեր հարաբերության, մեր սիրելու չափանիշը Հիսուսն է, որը սիրեց հորը կամ սիրում է հորը և սիրեց մեզ, և իրա խաչելությունը
իրա հարությունը, իրա մարմնացումը, այս ավողջ աշխարհը տնելու է, տոնելու է Սուրբ Ծնունդը, առանց հասկանալու իրականում մեծամասամբ թե ինչ ենք տոնում։ Մենք տոնում ենք սիրո դրսևորումը, Աստված այնպես իրեց աշխարհը մինչև իր միածին որդուն տվեց։ Հիսուսն է մեր չափանիշը սիրո, հոր հանդեպ և իրարու հանդեպ։ Եվ վերջինը, եկանք հոգևոր պայքարին, Սուրբ Հոգին սպառազինում է մեզ հոգևոր պայքարի համար, 6-10-18, չեմ ընթերցի, կարող եք հետո ընթերցեք։ Եվ որ հիշատակված է վերջում, չի ինչ անգ, որ թշնամին մենակ ընդե վերջում է ու մենք այդ վերջի վրա ենք կենտրոնանում։ Ողջ թղթի մեջ նամակի Պողոսը հիշատակում է թշնամուն, 2:1-3 օրինակ, Եփեսացիների 2:1-3, ասում է, «Եվ դուք, որ հանցանքների և մեղքերի մեջ մեռած եք, ձեզ կենդանացրեց, որոնց մեջ մի ժամանակ քայլում եք այս աշխարհի բռնաշ ճամփով, այս օդի իշխանության իշխանի ուզածի պես, դա սատանան է, այն ոգին, որ հիմա ապստամբության որդիներում ներսում ներգործում է, որոնց մեջ մի ժամանակ մենք էլ քայլում ենք և մարմնի ցանկությունները և մարմնի մտքի ուզածը կատարում ենք և բնության բարկության որդի ենք, ինչպես ուրիշները»։ Թշնամին ըղել է ու կլինի, քանի դեռ Տերը չի եկել հաստատել իր թագավորությունը, ու միշտ էլ առկա է, թե աշխարհում է գործում, թե եկեղեցում է գործում։ Ո, կարող է շոկա, որ ինքը գործում է եկեղեցում, ո, ամենաշատ ուզում է ինքը եկեղեցում գործի։ Այն որ եկեղեցին Աստծո Սուրբ բնականն է, չի ժանգում ինքը այնտեղ գործ չունի, բայց հիշենք, որ ինքը շատ առկա է, տենց ասենք, աշխարհում, հա, ու աշխարհը ինչպիսին կա, դա իր ձեռագործն է, աշխարհի նկատի ունեմ մարդկային համակարգը, իր պատերազմներով, սպանություններով, ամեն ինչով, դա իր ձեռագիրն է, իր պատկերն է, տենց ասած, մինչև չգա Հիսուսը և չդնի Աստծո թագավորությունը, չի լինի Աստծո պատկերը, հա, մարդկանց մեջ, հիմա դեռևս նա է, դրա համար երբ որ դու գնում ես աշխարհ, գնում ես իր թագավորության ոլորտը, ընդեղ ինքն է, ինքը գործում ապստամբության որդիների ներսում, ու բնությամբ իր որդիներն են, դու պետք է բան չունենաս, տենց ասած, իլյուզիա չունենաս ուր ես գնում, ինչպիսին այդ աշխարհը, ընդեղ, ինչ մենք Հիսուսին ցույց տվեց սա ամենը ինձատրված, խաչի վրա Հիսուսը գրավեց, հա, ողջ իշխանություն իրան է տրվել, բայց այդ չի նշանում, ամեն ինչ փոխվեց աշխարհում միանգամից, չէ, աշխարհում փոխվում է, երբ որ մենք գնում ենք այդ աշխարհ փոխելու իրան, թե չէ ինքը իրանով այդ աշխարհ չի փոխվելու, այդ աշխարհ մնացել է թշնամու դաշտը, այդ մենք ենք, որ պետք է գնանք ու փոխենք այդ աշխարհը դարձնելով Աստծո դաշտը, դա մեր որ դու գնում ես աշխարհ, դու առնչվում ես թշնամու հետ, ուզես թե չուզես, ինքը գործում անդեղ։ Երկրորդ գործում է եկեղեցում, երկու ձևով, հիմնականում սուտ վարդապետություններ բերելով եկեղեցի, որտև ստի բերելով նաև ճշմարտությունը փոխվում է, ճշմարտության հավատքը փոխվում է հոգին եկեղեցում։ Ինչին հավատում են, այդ հոգին էլ գալիս է եկեղեցի։ Մի քիչ հետագայում ենք ավելի մանրամասն խոսենք, ավելի տենց ֆունդամենտալ խոսենք այս հարցերին։ Սրա համար Աստված տվել է առաքյալներ, մարգարեներ, վարդապետներ, հովիվներ, որպեսզի հսկեն, որպեսզի էլ չլնենք երերված, ասում է, կեղծ վարդապետություններով, հա, որոնք փորձում են խապեն։ Դրա համար Աստված ունի մարդկանց, կանչել է մարդկանց պահպանելու ճշմարտության ճանաչումը, հա, դրա համար կարևոր է եկեղեցու կոնտեքստի մեջ, հա, առողջ եկեղեցու, առողջ կոնտեքստի մեջ լինելը։ Ու ցավոք այսօր տեսնում եք, ինչքան մարդ կա վարկաբեկում, մերժում, հա, համայնքները, եկեղեցիները, մարդկանց, ես եմ ու Տերը, հա, խապված է խեղճը, իրականում արդեն հեշտ զոհ են թշնամու համար, այդ այդ կտրված լինելով, և Աստծո տան մեջ դրված, Աստծո կողմից դրված առաջնորդների, որոնք հենց դրված են այդ ապահովություն անելու համար, պահպանելու համար, իրանցից զրկված լինելով։ Մյուս խնդիրը ոչ միայն սուտ վարդապետություններն են, նաև անառողջ հարաբերություններն են եկեղեցում, նախանձի, կասկածի, բամբասանքի, չարախոսության, իրար մրցակցության, իրար վարկաբեկելու, իրար տակ փորելու, մանավանդ, երբ որ դա առաջնորդների հանդեպ է,
ով ինձ զարնեմ ու հոտը պտի ծրվի, այդպես ասում խոսքը։ Ու թշնամին միշտ փորձելու է վարկաբեկելու բերի առաջնորդությանը, ճեղքում բերելի իրանց մեջ։ Եվ որ, ով, իհարկե Կարենը իմ հովիվն է, բայց դե մյուսների հետ ես գործ չունեմ։ Դա թշնամու արտահայտությունն է։ Ռեմա եկեղեցին մի հովիվ չունի։ Ռեմա եկեղեցին հովիվներ ունի։ Ու իրանք բոլորը նույնքան ընդունված և հարգված պետք անեն, որքան ավակ հովիվը, Կարեն Խաչատրյան։ Այդ ճեղքումը, այդ դե հովին բացված չի։ Հովին բացված չի այդքան ինչքան ինձ։ Ինքը հլը չգի, վատ հոգու մեջ է, վատ մտքի մեջ է, ինքը հլը սեն։ Այդ բոլոր կարող թվան, որ նենց բանից է գալիս, անհանգստությունից է, բայց իրականում ուրիշ հոգի ունենա, ուրիշ շարժառիթ ունենա։ Նույնը իրարու հանդեպ, նույնը քո տասնեկի ավակի հանդեպ, նույնը ինչ-որ քո քրոջ, քո եղբոր հանդեպ։ Վարկաբեկումը, թեր արժեքումը, թեր ավատումը, իր շարժառիթների, իր ինչպիսին լինելու, այդ թշնամու ձեռագիրն է միշտ։ Պողոս ասում է Սատանային տեղ մի տվեք։ Ուրեմն եկեղեցում տեղ տալ, դա աշխարհի մասին չի, դա եկեղեցու մեջ է։ Տեղ տալ թշնամուն։ Իսկ թշնամուն տեղ տվեցիր, ինչքան այս բաժակի մեջ 150 գրամ մաքուր ջուր կա։ Ինչքան թույնա պետք իրան թունավորելու համար։ Այդպես կաթիլ, թշնամուն կաթիլ է պետք, իրան պետք չի միամ, ինչ կաթիլներով, ստեղ, ընդեղ ասեց, մի բան արեց, վարկաբեկեց։ Մի համար չորդ գլխից, 30-ից։ Լավ, չէ, 27-ից 32-ը։ Սատանային տեղ մի տվեք, նա որ գողություն անում էլ թող չգողանա, մանավանդ լավ գործի պարապելով, մեղքնա սա նաև, ոչ միայն վատ հարաբերություն, այլ մեղքնա, որ կարա խնդիր լինի և թշնամու ոտատեղ լինի, տենց ասած, իրա գործելու միջոց լինի, մեր կյանքում գոյություն ունեցող մեղքը, որը չենք բերել տիրոջ առաջ, չենք զղջացել իր համար, չենք ուզում իրա հարցում ծենք Աստծո առաջ, ինքը լավ ոտի տեղ է թշնամու համար և վատ հարաբերությունները։ Բնավ ձեր բերնից ապականված խոսք չլինի կամ հայույանք, հապա ինչ-որ բարի է պետք եղած շինության համար, որպեսզի լսողներին շնորհք տա, որտեղ այդ մյուս բարերը, որոնք ոչ թե շնորհք են տալիս, կասկած են գցում, վարկաբեկում են բերում, մենք լավ գիտենք Աստծին ինչի համար, հա, որպեսզի ինչ արդյունք լինի։ Եվ Աստծո Սուրբ Հոգին մի տրտմեցնենք, որով կնքվեցիք փրկության օրվա համար, ամեն դառնություն, բարկություն, սրտմտություն եւ աղաղակ եւ հայույություն վերցվի ձեզանից ամեն չարությունով մեկտեղ եւ իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրարու ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզ։ Սա հարաբերության խնդիրն է, հոգին մի տրտմեցնենք, որտեղ հոգին դա է գործում, ներելը, սիրելը, պարզաբանելը, մեկ եկել այնց բողոքում է ինչ-որ մի քրոջից, ասեմ իրա հետ խոսել ես, չէ, բայց ինչ ես իմ հետ եկե բողոքում, գնա այդ քրոջ հետ խոսա, գնա ասա քուրս, եկել եմ, սենց բան եմ լսել, կամ սենց բան դուրս չի եկել, մի հատ արի իրար հետ պարզենք, դու իմ քույրն ես, ես քո քույրն եմ, տիրոջ առաջ արի խոսենք, պարզենք, ներենք իրար, աղոթենք իրար համար, դա չես է արել, եկել ես, ես ինչ անեմ, ձեր դատավորը դառնամ, առաջի դատավորը դու ես քո, ինչի այս սա անում, երբ գնացիր խոսեցիր, երբ գնացիր, ինքը ինչ չի լսի, երբ գնացիր չլսեց, Հիսուս ասում է, եթե չի լսի, նոր վերցրա մի քանի, դու ինչ ես մի անգամից եկել մի քանի, չէ, այսինքն Տերը քո չափ չէր հասկանում, երբ որ այդ պատվիրել էր, Տերը չգիտեր ինչպես առողջացնի հարաբերությունը, դու գիտես, այդ դեպքում դու տիրոջ գլխավորության տակ չես, մեր անկյունակարը հարաբերության ով է, Հիսուսը ինչ ասել հարաբերության համար, գնա խոսի, երբ որ դու ինքը մենակ եք, ինչ ասել, եթե եղբորը դեմ բան ունես, չէ, եկավ, հա, եկավ, եթե եղբոր դեմ բան ունես, թող ընծատ, մի գնա,
Ո՞տե, գնա խոսա իր հետ։ Գեղեցիկ աղոթքներ արա, զարմացրա, որ դու ինչքան ես սիրում։ Տշնամուն տեղ մի տուր։ Գնա պարզի հարաբերությունը, տանկեղծացի, որպես քրոջ, որպես աղբոր, հա, պարզեցրա, խոսիր, բերջ, ինչը լույսի տակա, լույսա, բայց մեկ էլ, ինչ-որ չեն խոսում իրա հետ, խոսում են սրա հետ, խոսում են նրա հետ, հա, չի լինելու առողջություն, առողջությունը ընդեղ հարաբերության, երբ որ Աստծո կամքի համար, Աստծո խոսքի համար է հարաբերությունը, բան ես մարդդ, գնա խոսա, քո աղբերն է, քո տշնամին չի։ Դու տշնա, այդ տշնամությունը դու ես անում, երբ որ չես պարզաբանում, չես պարզեցնում, չես դնում սիրո հիման վրա, գալիս ասում են, ես ցած ես ասում, ասում ես, ես արդեն ներել եմ քեզ Աստծով, բայց արի ես հարցը լուծենք իրար հետ։ Դու իմ քուրն ես, արի ճշտենք ես, ես նեղացնում ինձ ես խնդիրը, կամ անորոշ եմ ես հարցում, կամ տարակուսանք կա, սենց բան եմ լսել, չեմ ուզում հավատամ, արի մի հատ խոսենք իրար հետ։ Պարզաբանում արա, ու նպատակը որպեսի լինի հարաբերության վերականգնումը, որ իմ սրտում չլինի քո դեմ ինչ-որ բան, քո սրտում չլինի ինչ-որ բան իմ դեմ։ Թե չէ մենք գալիս ենք հաղորդության, ամեն մարդ իր սրտում ինչ-որ մեկի դեմ ինչ-որ բան ունի, նեղված ու հաղորդ, դե ինձ մեր քո մարմին, ի՞նչ մարմին։ Մարմինը թե նա քո կողքտա, որին դու մերժել ես, որից դու նեղացած ես ու չես պարզաբանում, ի՞նչ հաղորդություն ես ընդունում։ Ո՞մա, թատրոն հո չի այդ հաղորդությունը։ Դա թատրոնն է դառնում, եթե դու չունես այդ քո քրոջ աղբոր հետ, դու տեղ ես տալիս տշնամուն ուրեմն։ Ոտատեղ մի դուր, պարզաբանի, սիրով, խաղությունով, կարողա, չեմ ասում, այս ջերմ հարաբերություն կառաջանա, բայց գոնե այն նստվածք, այն դառնությունը, որտեղ տշնամին գործում է, այդ դառնության, աղակի, չարության, այդ անհանդուրժող, իր տեղ, այ իր ոտատեղը տեղ, ինքը լավ գործում է տեղ։ Հետիկ վերացնես, մի տեղ դուր տշնամուն։ Ու ասում եմ, մի տեղ, տեղ մի տվեք, ու մի տրտմեցնենք, որտեղ երբ որ տեղ ենք տալիս տշնամուն, Սուրբ Հոգուն տրտմեցնում ենք, որ եկել է մեզ պատրաստի փրկության համար, տանի փրկության, բայց մենք իրան չենք լսում, մենք տշնամուն ենք լսում։ Մենք հակվա, մենք գրում ենք նախանձին եւ այլի եւ այլին, եւ ոչ թե։ Եթե հոգեվոր պատերազմի ինչ-որ հրճակումների մեջ չի մենակ, դա նախ եւ առաջ ճիշտ հարաբերություններն է մարմնի մեջ։ Առողջ անհատը իր ինքնության մեջ Քրիստոսում, առողջ հարաբերությունը մարմնի մեջ, արդեն պատերազմի մի հատ մեծ լուծումը։ Ու հետո արդեն այդ սպառազինությունը հոգևոր պայքարի ազդեցիկություն ունի, որտեվ ես քո մեջքդ եմ պահում դու իմս։ Ուրեմն որ ես վստահ եմ ու իմ հետևում դու կանգնած ես, ու դու իմ հետևում ես կանգնած, մենք միասին ենք պաշտպանված, որտեվ մենք իրար հետ ենք պաշտպանում։ Ես վերջերս մարգարյական աղոթքի ժամանակ տեսիք եղել էր, որ քաղաքը որ կլոր է պարիսպները, անկյուններ չունի անգամ, այնքան կլոր է, այնքան պարփակ է, այնքան պաշտպանված է հոգու մեջ, հոգով։ Բայց եթե մենք իրար դեմ բանն ենք, մենք արդեն չենք պաշտպանում իրար, մենք հակառակը խոցում ենք իրար, ու տշնամուն պետք չի մեր վրա հարձակվել, մենք մեզ կկոտորենք արդեն, մենք մեզ կվնասենք, մենք մեզ կսպառենք։ Դրա համար վարդապետները ու մարգարեները պետք է հսկեն, որ սուտ վարդապետություն չմտնի եկեղեցի, սուտ հոգի չմտնի եկեղեցի, դրա պատճառով մարգարեների հսկումն է։ Հովիվները պետք է հասկեն, որ առողջ հարաբերություն ունի եկեղեցում, դա հովիվների պարտականությունը, կանչված հովիվների։ Հիշում եք, առաքյալ, մարգարե, ավետարանչ, հովիվ ուսուցիչ։ Ուրեմն վարդապետը հսկում է վարդապետությանը, հովիվը հարաբերությանը, մարգարեն հոգուն, ավետարանիչը, ավետարանն է տան։ Որը մեր հոգևոր պատերազմն նաև ավետարան տանելն է, խաղաղության ավետարանի պատրաստությունն է, բարի լուրի, հա, ճշմարտության տարածումն է։ Նույն ձևի առաքյալը, առաքյալ միջ ավելի մասշտաբային եկեղեցիների հիմնում, հա, թագավորության ընդարձակման համար է։ Սա է մեր պատերազմը։ Ոչ միայն աղոթքով ու շարունակության մեջ ամեն ժամանակ աղոթք արեք հոգիով և սրան հետևեք կատարյալ հարատևությամբ, նորից հոգիով, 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 հոգուց դուրս ու առանց հոգու չկա մեր ինքնությունը, մեր ինքնության ճանաչումը Աստծո մեջ, չկա առողջ սիրո հարաբերությունը մարմնի մեջ, ու չկա հաղթանակը աշխարհի մեջ կամ տշնամու հանդեպ։ Եկեք գանք իր առաջ, ու ժամանակն էլ բանը բանից անցել է։
Հեք աղոթենք, աղոթենք, որ լծվենք հոգով։ Իդեպ մի բան ասեմ, զուտ աղոթելը Սուրբ Հոգի արի, իրան չի բերում, նպատակը, եվ որ դու փնտրում ես Տիրոջը, փնտրում ես հորեցերը, հոր հարաբերությունը, հոգին ընդեղա, ինքը կարիք չունի հրավիրվելու, դու մի հրավիրի Սուրբ Հոգուն։ Այդ բենիինի տրուկն է, բարի լույս Սուրբ Հոգի։ Սուրբ Հոգին ստեղա, քո հետ է, միշտ է։ Ինքը եկել է, որ հորը փառավոր, եկել է, որ որդուն փառավոր, եկել է քեզ դարձնի ժառանգորդը։ Եվ որ դու ֆոկուս ունես հոր վրա, որդու վրա, քո կյանքի վրա, ինքը ընդեղա, ինքը չպտի երևա, ինքը չի ուզում երևա, ու պետք էլ չի իրան երևացնել։ Մեր հաղորդակցությունը հոր հետ եւ իրա որդու հետ, ասում Հովանեսը, իրա հոգիով։ Մենք առանց այդ հոգու չկա այլ հաղորդակցություն։ Մեր Աստված, շնորհակալ ենք քեզանից, որ մեզ քո հոգին ես տվել, քո գրավը, որով կնքել ես, վավերացրել ես մեր որդիությունը, մեր ժառանգությունը, որ ոչ մի սխալ, թերություն, պակաս, թշնամու որևէ նետ չկարողանա խոցել մեզ, չկարողանա գցել մեզ, արժե զրկել մեզ, մեր տեղում ուղիղ կանգնած լինենք, ուժեղ լինենք, Տեր Դավիթի պեսիկ, որ գիտեր ով ինքը, ով իր Աստվածը, ոչ մի Գողիաթ, 10 Գողիաթ էլ չէր խանգարելու իրան գնալու այդ ճակատամարտին, որտեղ գիտեր ով ինքը, իր Աստծո մեջ, ով իր Աստվածը իր մեջ։ Դուր որ մենք այտենց հաստատված ենք մեր ինքնության մեջ, զորությունով հաստատենք ներքին մարդու մեջ Տեր, մեր նոր մարդու մեջ, մեր նոր ժառանգության, մեր ինքնության մեջ, որ մեզ տվել ես Քրիստոսում։ Դուր որ մենք առողջ հարաբերություն ունենանք իրար հետ, քո մարմնի մեջ, սատանային տեղ չտանք Տեր, նախանձի չարության, հակառակության, բաբասակի միջոցով, այլ հակառակը, ինչ որ լույսի տակա լույսը, ու գրված է կանգնիր, որ դու մեռած ես, Քրիստոս լույս պիտի տաքես, որպեսզի մեր հարաբերությունը լույսի հարաբերություն ունի, սիրո, սիրելով քեզ սիրենք իրար, մոտենալով քեզ մոտենանք իրար, քո եկեղեցին, քո մարմինը, հոգ տանելով իրար համար, ինչպես մարմինը պետք անի հոգ տանելով, ինչպես մեր ֆիզիկական մարմինն է անում, ոչ թե մենք մտածենք մեր մասին զուտ, այլ մտածենք իրարու մասին, մտածենք կարիքավորի մասին, ընկճվածի մասին, հուսահատվածի մասին, հիասթափվածի մասին, հոգևոր գուցե անկման մեջ եղողի մասին, մտածենք, որտեղ մենք սիրում ենք, որտեղ մոտենալով քեզ մենք իրար մոտ ենք Տեր, պաշտպանելով իրար, ծառայելով իրար, աղոթելով իրար համար, բարեխոսելով իրար համար, ոչ թե չարախոսելով, աջակցելով, ձեռք մեկնելով, օրհնելով իրար, ցույց տալով քո սերն ու քո ներկայությունը իրար կյանքում Տեր, ու մեր Հիսուսյանով, տանելով քո ավետարանը աշխարհում Տեր, աղոթելով, բարեխոսելով, հրճակելով, քանդելով, ավիրելով ու ապականելով թշնամու գործեր աշխարհում մարդկանց կյանքերի մեջ, մեր ընկերների, ծանոթների ու որևէ տեղ, որտեղ դու մեզ կտանես ու կդրսևորվի թշնամու ներկայությունը Հիսուսի անունով, մեր ինքնության, մեր ունեցած իշխանության, որտեղ դու մեր գլուխ տես ու մենք քո լրացումն ենք, մենք կանենք այն, ինչ որ դու կանեիր ընդեղ լինելով Տեր ջան։ Աստծո տկար աշխարհից զորավորը, մեր մեջին ավելի մեծ է, քան ինչ որ աշխարհի մեծը։ Ոտոր իմ քուրերիցն եղբայրներիս այդ հավատքով ու զորությունով Դավիթի նման, Տեր քո նման, քայլելու Դավթի որդի ու քանդելու թշնամու գործերը, որտեվ դու օծվեցիր ու եկար ես աշխարհ, որպեսի քանդես թշնամու գործերը Տեր, գերյալներին արձակես, կապվածներին հրճակես, բանտի բացվելը, աղքատներին ավետարան քարուզես, ու այդ նույն հոգին մեզ ես տվել Տեր, գնալով աշխարհ, գնալով ընդեղ, որտեղ թշնամին գործում է, այդ ապստամբության որդիների մեջ, այդ ոգին, որին դեպի ապստամբություն է տանում մարդկանց, բերելու քո հնազանդությանը, բերելու քո սիրուն, քանդելով ու վռնդելով թշնամուն, որտեղ էլ որ կդրսևորվի, ինչպես էլ որ կդրսևորվի, գուցե շատ գիտելիք չունենալով, բայց հավատք ունենալով, քո հոգով գնալով Տեր, արձակելով քո խոսքը, քո անունը, քո այրունը, քո հոգին Տեր, էլ ինչ ա պետք մեզ, ամեն ինչ տվել ես մեզ, ահա մենք Տեր, ուղարկիր մեզ, ինչպես Եսային ուղարկեցիր, ինչպես Հիսուսին ուղարկեցիր, ինչպես առաքյալներին ուղարկեցիր, մեր հերթն է տոնելու մեր հաղթանակները, հրճակելու քո թագավորությունը Տեր, բացելու հիմիկվա բանտերը, արձակելու հիմիկվա կապվածներին, ազատագրելու հիմիկվա կապվյալներին Տեր, խոսքով, հոգով, աղոթքով, զորությունով, քո փառքի համար միայն Տեր, Հիսուսի անունով, ու քո եկեղեցին ասեց, ամեն, հալելույա, հարկ դիճ է։